Այսօրվա ներկայացման նյութն է մեզ ամորը, ընդհեմ առակ պատրաստեք բեմը։ Այս ձայնը, որ նազդարարում է Հրանտ Մաթևոսյանի «Մեծամոր» հեռուստաներկայացման սկիզբը, ռեժիսոր Կարլեն Վարժապետյանինն է, և թող այս ձայնն էլ դառնա մեր ասպատմության սկիզբը։ Այսօրվա ներկայացման նյութն է «Մեծամորը», ընդհեմ առակ պատրաստեք բեմը, ընդհեմ առակ պատրաստեք բեմը։ Այս ձայնը, որ արթնացրեց մեր ու հավանաբար նաև ձեր հիշողությունը, ստիպեց պատմել նրա մասին։ Մի մարդու, որն ապրեց ընդամենը 42 տարի, բայց հասցրեց մնայուն արժեք թողնել մեր մշակութային կյանքում, բեմադրողի իր մտահղացումներով ու ստեղծեց իրենը։ Զարմանալի ճակատագիր ունի հեռուստատեսության ռեժիսորը, միշտ կադրից դուրս, ծափեր չեն վաստակում, հաղորդումից կամ ներկայացումից հետո վարակույրը չի փակվում, ծաղիկներ չեն լինում ու ծափեր էլ չեն հնչում։ Կարլեն Վարժապետյանի դեպքում կադրից դուրս լինելը էական չէր, նրա համար էականը գործն էր։ Լիարժեք հեռուստատեսությունն ինչի, որ ամեն օր հաղորդումա տալիս, լիարժեք հեռուստատեսությունն այն է, որ արվեստի արժեքներ աստեղծում։ Մենք բոլորի մասին ֆիլմեր էինք նկարում, մեր ամենամիջակ դերասանի մասին ֆիլմեր նկարել ենք, բայց հեռուստատեսությունում աշխատող ռեժիսորները միշտ դուրս են գնացել, և այսօր էլ միշտ դուրս են։ Նրանց մի բան օգնում, նրանք մեծ վիթխարի առավելություն ունեն դատարական ռեժիսորների նկատմամբ, որ նրանց ստեղծած գործերը համենայն ժապավենի վրա մնացել են, ավելի շատ կինո էր իր բախտով, քան թատրոն։ Դրա համար ես կուզենայի, բարձրացնելով այդ ռեժիսորներին, իստրած աշխատանք իսկապես չարկաշ աշխատանք էր, հեշտ ասել, գիտեք, ամիսը 4-ը ներկայացում, պատրաստել սցենարը կամ պիեսը գտնել, հեռուստատեսային դարձնել, ասենք փորձեր սեղանի շուրջ, փորձեր ստուդիայը ներկայացումը հանձնել, նկարել, մոնտաժել, միտխարի ծանր գործեր, և անում են շատ լավ, դա էլ ապվկային մի բան, մարդու ներքին կարողությունները սանման չունեն, անսանման են դրանք, եթե հաճելի գործ է, մարդը ամեն ինչ ընդունակ է, կարող է անել, և կարլենը իր կյանքի օրինակով դա ցուստվեց, ճիշտ է, հավանաբար այդ գերլարումն էլ նրա կյանքը որոշի մասով կարճացրեց, որտեղ նա գերլարված էր աշխատում, գիշեր, առավոտից մինչև գիշեր աշխատանքի տեղն էր, բայց ամենից թողեց այնպիսի մի հիշատակիր երիտասարդ տարիքում, որ իր տարիքը իր հասակի ոչ մի երիտասարդ չի թողել, նրանց մեջ ամենաարագը ճանաչվեց Կարլենը, և ամենալավ մակարդակը ստեղծեց Կարլենը։ Աչը, Բեհության, ինքնազոհաբերման խորհրդանիշը, անուն մերձավորի մահ ընդունելը, Աչը գիտակցված մահն է, և քանի որ այն ձեզ համար դեռ այդպիսի չէ, ուրեմն կողմ դրեք, Աչը հոգու ուժի խորհրդանիշը, մանավանդ հիմա, որ դուք թույլ եք մարմնով, տարեք այդ Աչը։ Не цырмырви, сырка, на сурте! Сынки! Поверь, сынки! Сынки, чек! Темный сумин, чек! Сынки, чек! Сынки! Сынки! Ах, тут сынки, чир васиный корс! Оринат! Сараиш, вор мюснернел хаватан! Сынки! Ha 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 ha
Թատրոնը ռեժիսորի մեջ էր, եւ նրանք միշտ միասին էին, ընտանիքում, սուրճ խմելիս, քայլելիս, երեխաների հետ խաղալիս, անգամ մտածելիս։ Հիշեցի Կարլեն Վարժապետյանի կնոջ, Մարուսիկի խոսքերը։ Կարլենը միշտ ասում էր. «Առաջին տեղում մայրս է, երկրորդ տեղում թատրոնը, երրորդ տեղում նոր միայն ընտանիքս»։ Ասում են, արվեստագետ չեն դառնում, արվեստագետ ծնվում են։ Ճշմարիտ է։ Այլապես ինչպես բացատրել, որ Հալեբ քաղաքում Եղեռնից Մազապուրտ ծնողների ընտանիքում ծնված ամենակրտսեր արուր զավակի ծննդյան անունով Կարապետ Վարժապետյանի համար թատրոնը պիտի դառնար կյանքի իմաստ, նպատակ, նվիրում։ Ավարտվեց մեծ հայրենական պատերազմը 1946 թվական։ Վարժապետյանների ընտանիքը մեծ ու փոքրով վերադարձավ հայրենիք, ու նրանց երազած հինավուրց երկիրը երազներից առավել դարձավ գործ ու հոգս, ջանք ու արարում, նաև աքսորի ճանապար ու աքսորականի դժվարին օրեր ու պահեր։ Գիշերը որ եկան, ժամ առավոտվա 4-ին 5-ին էր, մի 6-7 հոգով ներս մտան զինվորականներով եւ այլն, տուրը բացարեցին, դե պատրաստվեք, ձեզ տեղափոխում ենք Ռուսաստան։ Հայրս ասեց, բայց ինչի համար, այնտեղ նախականներից մեկը կար, պապային երբ շատ էր հարգում, ասես թե Պողոս ավել բագած մի հարցեր տուր, ավել լավա երեխաների հետ հարցրու, ինչ կան կարող ես, հետ է տակ պաներ վերցրու, որ այնտեղ երեխաները Սիբիր են ուղարկում, լավ լինի։ Ես վերկացա, օգնեցի եղբորս քրոջ սակվելու եւ այլն, շատ հուզված էինք, հավաքեցինք եւ գնացինք հրապարակը ու Բարաշենի դպրոցի առաջ մեծ հրապարակ է։ Այնտեղ տեսանք ուրիշ երկու մեքենա էլ կա, երկու ընտանիք էլ էին հանել, մեզ էլ երրորդը։ Ակսուրեցին տարան, մեր գնացքի մեջ հիմնականում քանակերցիներ էին, 7-8 ընտանիք էր, այդ տավարնի վագում, որ ասում են դրանց էր, բեռնատար, դրանց մեջ էինք։ Դա շատ ճանապարհին դժվարություններով էր, ամեն դեպս տարան Ալտայսկի երկրամասի դիակուն տեղը, վայրը, որտեղ ոչ բնակիչ կար, ոչ մի բան։ Մեզ տարան, մենք ստիպված էինք գորգեր եւ այլն փռել, անել, փայտի կտորներով ծածկեցինք, դրա տակը պարկում էինք, արդեն աշխատանքի պարտադիր իրենք տանում էին, որտեղ ամիսի մի անգամ տանում էին, մեզ ստորագրել էին տալիս, որ չփախնենք եւ այլն, մնում էինք այնտեղ, հետո ձմերը արդեն վրա էր հասնում, սարկել էին ձիերի պահպանման տեղ, մոտ 100 մետր երկարություն է կլներ, բաժիններ էին արել, ժողովրդի մեծ մասը բերեցին, դրանց մեջ էինք ապրում։ Դե պատկերացրեք, ես ասենք արդեն 16 տարեկան տղայի հասկանում էի, բայց Կարլենի համար ինչ էր, նա փոքր տղա էր, 6-7 տարեկան, քույրս էլ փոքր, այդ պայմաններում երեխաների լավ սնվելու, լավ աճելու, մեծանալու ժամանակներ, ընդհակառակը երեխաները այդպես մնացին։
մենք պատական ենք իմ հորս իր այն ազգային ոգին կարտենա եղել է դաշնակցական, որի համար հրաժարվել էր աքսորեցին հիմնական ուտայր, տղաներով հավաքվում էինք, նստում էին, երգում էինք եւ այլն, իմ եղբայրս այդ բոլորը տեսնում էր։ Երբ որ աքսորից հետո եկանք, կարոն ավարտեց դպրոցը եւ այլն, որից հետո եկավ մեզ մոտ, տարա մեր կործանում, սկսեց աշխատել, մնավորությամբ շատ հանդիստ մարդ էր, շատ հերատես, հեզ, ազնիվ, իր մոտ խաբեբայություն հնարավոր չէր, նա ամեն ինչից բարձրը գնահատում էր միայն ու միայն արվեստը եւ մարդկությունը։ Կարլենն ավարտեց դպրոցը, ընդունվեց Երևանի Թատերական ինստիտուտ ու մի տարի հետո մեկնեց սովետական բանակ ծառայության։ Քննություններ էի տալիս Լենինգրադում, ավարտական քննություններս հանձնելով փոխանակ գալու Երևան, անմիջապես գնացի Մինսկ, գտա այն զորանոցը, որտեղ Կարլենը ծառայում էր, եւ ուրեմն ողջագրվեցինք եւ հետաքրքրվեցի, թե ինչ վիճակում է գտնվում ինքը։ Եվ պարզ էր, միակ ցանկությունը, ինչպես բանակ գնացող ամեն մի երիտասարդի, նմանավանդ նման հետաքրքրություններ թատրոնի, ռեժիսորի հանդեպ ունեցող, ասում էր, Շահին ջան, միայն մի ձև գտնենք, որ ես կարողանամ հանգստյան օրերին թատրոն գնալ։ Ես դիմեցի, ուրեմն եկա, ներկայացա, այն ժամանակվա ունեմ գեներալներից մեկին, և շատ պարս խոսեցի, և խնդրեցի նրան, որ ընդառաջի, և որովհետև ինքը Կարլեն այդ կարճ ժամանակամիջոցում այնպես էր վստահություն ձեռք բերել, այնքան էին իրեն սիրում, որ այդ գեներալը միանգամից ընդառաջեց, ասեց, մենք ամեն ինչ կանենք, միայն թե դուք հնարավորություն ստեղծեք, որ նա քաղաքացիական շորեր հագնի, որպեսզի դժվարությունների առաջ չկանենի։ Եվ ուրեմն, ինչպես գտնեմ Մինսկում, անծանոթ Մինսկում մի տուն, որտեղ Կարլենը շաբաթ օրը գա, հանվի, քաղաքացիական շորեր հագնի և թատրոն գնա։ Ուր պիտի գնամ, ամեն մի քաղաքում ինձ համար ամենահարազատ տեղը ունիվերմակների այն բաժինն էր, որտեղ ուրեմն երաժշտական սկավարակներ էին ծախում։ Եվ եկա, ուրեմն գնեցի մի 10 սկավարակ, մի երիտասարդ աղջիկ էր, և խնդրեցի նրան, որ երեկոյան ինձ հետ հանդիպի։ Եվ մենք միասին ման էինք գալի Մինսկի գլխավոր փողոցում, և ուրեմն երբ սկսեցի այդ խոսակցությունը, որ ես ձեր դեմքը, ձեր ժպիտ այնքան վստահություն ներշնչեց, որ ես կյանքի չափ կարևոր մի հարց ունեմ, աղջիկը միանգամից ասեց, հա, դու երևի եղբայր ունես այստեղ, տեղ չունի մնալու, զինվոր է, ասեցի, այո, ասեց, ոչ մի հարց, ասեց, թող գա մեր տուն։ Եվ այսպես Կարլենի համար մենք գտանք մի տուն, և երբ բաժանվեցինք իրարից, ասացի Կարլեն, պիտի վերադառնաս Երևան, արդեն քեզ հետ պիտի բերես քո մի քանի ապագա ներկայացումների սցենարը և կամ ամբողջությամբ պատրաստված լինի քո մեջ, ինչով ես սկսելու։ Չմոռանանք, որ ամեն ինչի լավ սկիզբը միշտ էլ հաղթանակի կեսն է։ Այդ տարիներից մնացել են մի քանի լուսանկարներ ու հարյուրավոր նամակներ գրված Մարուսիկին, նրանցում մտքեր են թատրոնի մասին։ Այն ժամանակ Կարլենն ընդամենը 20 տարեկան էր։ Ինչու էր պետք Թատերական ինստիտուտը Կարլեն Վարժապետյանին։ Գուցե ինչ-որ չափով ավարտական մի փաստաթուղթ ունենալու համար, որը այն ժամանակներում կարևոր բան էր, բայց հիմնականում կարծում եմ, որ առաջերդին, որպես ինքը շրջապատված իրեն զգար մարդկանցով, որոնք ուզում են իրենց տալ թատրոնին, երկրորդ հերթին ունենալ տարածություն, որտեղ թատրոն կարելի է ստեղծել, և երրորդ հերթին մի անգամ ևս ինքնակրթությամբ զբաղվել։ Եվ այդ երեք հանգամանքներն էլ կարծում եմ հաջողվեցին Կարլեն Վարժապետյանին, ընթացքում ես կարողացա դառնալ նրա համախոհը, իսկ ավարտելու արդեն տարիներին, վերջի երկու տարիների ընթացքում կարող եմ ասել, որ մենք դարձանք համախոհներ։
Հետո նա բավական բարդ թատրոնի իմաստով բարդ կառույց էր, նորարար էր իր ցանկություններով, լավ գիտեր Ստանիսլավսկի, բայց ավելի շատ մեր խոլդական էր, սկզբունքորեն պատրաստ էր զոհել իրեն տղամարդու պես, հանուն գործի և թատրոնի, զրկել իրեն ամեն ինչից, իսկ մենք խմելել էինք սիրում, բայց բացառված էր, եթե մենք աշխատում ենք որևէ բան, որը խմիչք, կանայք, սեր, որը ունեինք, բայց բացառված էր, ասկետի պես կարող էինք զրկել մեզ ամեն ինչից, հատկապես ինքը, և տրամադրել ամբողջ ժամանակը ստեղծելու համար բան, որը կոչվում է թատրոն, բայց բան, որը լինի նորույթ. Այսինքն, հետո կարելի էր հասկանալ, որ նա լավ գիտեր, որ թատրոնը դա զարմանքի տեղ է, անսպասելիի հետ հանդիպման տեղ է, անծանոթի հետ հանդիպման տեղ է թատրոնը. Ֆորմայի բացարձակ առավելությունը գիտակցած և ընդունած մարդ էր, ձևի, և միայն ժամանակ գիտեր, որ այդ ձևը պիտի լծվի հոգով, ճշմարտությամբ և կենթանի շփումով։ Ինստիտուտի շրջանում ես ունեցել եմ շատ լավ դասախոսներ, բայց իմ դասախոսներից մեկը նաև Կարլեն Վարժապետյանն էր, ընդօրինակելի մարդ էր ինձ համար, իր կեցվածքով, իր գիտելիքներով, իր հաշվարկով, որտեղ թատրոնը նաև հաշվարկ է, իսկ նրա համար առավել ևս, և պարտաճառությամբ։ Այս հողի վրա նաև մենք դարձանք ընկերներ, եթե սկզբունքորեն նա չընդուներ մեկին որպես իր պատկերացրած թատրոնի անձնավորություն, նրա հետ կենցաղում ընկերություն աներ, դե նա անընդհատ էր թատրոն, հեռախոսով խոսելիս, գիշերը, ցերեկը, կարծում եմ, որպեսզի երազներ էր տեսնում։ Աչուրտ! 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 Ինչքան շատ տար ճարտարապետի օգուտն է, լոբուց, բալից, պանրից, բալից, թութունից, բալից, մածրից, բալից, աչուրտ են դրում, աչուրտ! Փղշտացիներ, ձեր հավատներ, չնչավատներ, փարիսեցիներ, ինչ եք այդքան լավը, ինչ որ ուզում ենք են տվեք, ինչ եք ձեր երեխեքի բեռնից կտրում տալիս, ճարտարապետությունը ձեր աչարաբուրգին ինչին է պետք, առանց ճարտարապետի չեք կարող կտրել ու դարձել, հը՞, Կաթուղիկեի շրջակայքը 3 ռուբլի, գինն էչ միածին դե նշանակել, սուրբը գինը զիվերևից է, մեկ էլ հացից բանից, կարտոլից բանից, խղճից բանից, քանի որ դուք եք ու մենք ենք, ուրիշ տեղ ուրիշ հայ չկա, աճուրտ, փողն էչ միածին, օդալ բանիրը մեզ։ Հայր սուրբ, մի բան խնդրեմ արա, հենց որ առաջի տողը վերջացնի, դու ետ տուր, մինչև ես նկարեմ վերջացնեմ։ Հայսուր, որ մեկ էլ ծնվես, ինչ ես դարնալու։ Դարնալու եմ, ճարտարապետ։ Դարնալու ես ճարտարապետ։ Նկարիր։ Նկարում եմ, ես ճարտարապետ չեմ դարնալու։ Դարնալու եմ բացիլտ գեղեցիկ լիրտքին, շրջելու եմ երկրով մեկ, ամնավերջում իմ փչացած մարմինը տալու եմ երկրի քաղցած շներին, նկարի։ Նկարում, համաձայն չեմ, կարհասարակ հնձվորը թող հնձի, քարտաշը թող տաշի, ճարտարապետն էլ թող իր ճարտարապետությանը մնա։ Այդ դրախտում։ Դժողքում էլ ամեն մարդ իր գործին է։ Հայմար, 50 մարդու 50 տարվա գործը, դու մի մարդու մի համարվա գործ, ես կարծեր, եղբայ։ Կարլեն Վարժապետյանը հերուստա թատերական ռեժիսորների երկրորդ սերունդի ներպատկանում։ Եվ երբ Մելիք Վրտանսյան Օլգան հրաժարվեց գլխավոր խմբագիր աշխատելուց,
Գխավորն իրանք երաշխավորեցին, որ գխավոր ռեժիսոր նշանակվի Կարլենը։ Ես իրան վատ գիտեի այդ ժամանակ։ Նշանակեցինք, նշանակեցինք ճիշտ էր։ Ինչն էր դրան մոտ, Կարլենի մոտ հետաքրքիրը։ Հավանաբար դա նաև այդ սերնդից էր գալիս։ Նա ուզում էր մի քիչ դուրս գալ այն ավանդական բիմադրությունների շրջանակներից։ Մի քիչ ավելի նոր, թար մտածողություն մտցնել բիմադրությունների մեջ։ Եվ ինձ թվում է մեծ հաջողությամբ դա կատարեց։ Երբ է լինի, ես չեմ մոռանա երկիր նայրին, դա ինչպես բիմադրեց։ Առանց բարի նա ոնց կարողացան ներկայացնել ամբողջ ողբերգական իրադարձությունը, երբ կարծում ապրում էր հայությունը, երբ գիտեր, որ վաղը իրան մորթելու են, էլի բաժանված էր կուսակցական խմբերի, և այդ կուսակցական խմբերի միջև եղած պայքարի այդ զավեշտը կարդեն փայլուն էր տվել, դուք հիշում եք միտինգ հանրահավաքներն էին, այս կողմում բոլշևիկներն են կանգնած, այն կողմում դաշնակցականներ, և այդ ամբոխը ոնց էր տարոբերվում դրանց մեջ, փայլուն էր արված, մեծ ճաշակով, մեծ հնարավորությամբ էր արված, լավ գործեր և լավ էլ գնաց։ Եվ ինձ թվում է միջև այսօր էլ նա հեռուստատեսության լավագույն գործերից մեկն է բեմադրությունների։ Բայց ինձ ամենաշատը դուր եկավ այդ Քերրի Վանյան։ Երբ նա ձեռնարկեց այդ Քերրի Վանյային, ասի Կարլեն, այդ գործը այնքան մեծ ռեժիսորներ են կարդացել, դու դրա տակ մի մտի։ Դե լավ ասեց, էլի մի փորձեմ էլ, մի բան էլ ասեց, եթե չստացվես թողնելու եմ գնամ։ Դե գնա, եւ ստեղծեց։ Դուրս եկավ այդ ավանդական ընթերցումից, բերես դրա մեջ դրեց, գիտեք, մի ժողովուրդ աջապ սանդալ բառը կա, էլի, աջապ սանդալ, ճաշակով աջապ սանդալ արեց հնի ու նորի մեջ, ռուսական բնավորության մեջ ներմուծես նաև հայկական որոշ տարեր, և ստեղծեց շատ հետաքրքիր ներկայաց։ Եվ դու նախանձում ես, հա՞։ Այժմ նախանձում եմ։ Իսկ ինչպիսի լիակատար հաջողություն կա նաց մոտ։ Ոչ մի դոնժան այդպիսի լիակատար հաջողություն չի ունեցել։ Մեր առաջին կին, իմ քույրս, մաքուր ու լեզարարած, ինչպես այս կապույտ երկին, ազնիվ, մեծահոգի, որն ավելի շատ երկրպագուներ ուներ, քան պրոֆեսորն ու ուսանողներ, սիրում էր նրան այնպես, ինչպես կարող են սիրել միայն անմեղ հրեշտակները իրենց նման անմեղ և հրաշալի հրեշտակների։ Նրա զոհքը, իմ մայրը, մինչև այժմ էլ պաշտում է նրան, և մինչև այժմ նա սրբազան երկյուղ է ազդում մորս նա։ Եվ վերջապես, նրա երկրորդ կինը։ Դուք գիտեք, թե ես ինչու եմ գալիս այստեղ, ինչու և ում համար եմ գալիս այստեղ։ Դա ձեզ շատ է դուր գալիս։ Գեղեցիկ Գիշատիչ, ինձ մի նայեք այդպես, ես փորձված մարդ եմ։ Գիշատիչ, ոչինչ չեմ հասկանում, ինչու Գիշատիչ։ Գեղեցիկ, պապկամաս, շանդակիս, ձեզ զոհեր են արգավոր, ահա ես։ Ամեն ինչ թողած ձեզ եմ որոնում և դա ձեզ դուր է գալիս, դուք այդ գիտեիք առանց այս հարցաքննության էլ, դե ինչ, ես պարտված եմ, հանձնվում եմ, արեք, գիրեք։ Աչում, աչում, հնայեք ինձ, հնայեք։ Հեռուստա թատրոնում ես դարձա իրեն դերասանը, ինտելեկտուալ թատրոնի կողմնակիցն էր նա, իր նոր սկզբունքներով, նոր ձևերով, նոր մտածելակերպով, և դա այդ շատ էր հետաքրքրում, որովհետև իրոք դերասանի համար դա մեծ ցանկություն է աշխատել նման մի ռեժիսորի հետ, շատ ուրախ եմ, որ աշխատել եմ նրա հետ, և բազմաթիվ ներկայացումների համահեղինակ եմ նաև, դա երբեք չէր այնպես պալանում, որ իր ասածը միայն և նա լսել գիտեր, որը ես գնահատում եմ ընդհանրապես ռեժիսորային մեջ, և որ ռեժիսորը նաև լսել գիտեր, նա մեծ ծրագրեր ուներ, ինքը շատ համեստ մարդ էր, նա ցածր էր շատ խոսում, դա էլ խոսում է նրա ինտելեկտի երևի և նրա ինտելիգենտ լինելու, երբեք չեմ տեսել, որ նա
իր ձայնը բարձացնի, թե փորձի ընթացքում, թե կյանքում, բայց բանից պարզում է, որ հրաբուխ էր տիրում նրա մեջ։ Այդ ցածր խոսող մարդը երբեմն, երբեմն շատ ազակյուտ մեջից դուրս էր գալիս, և դա հրաբուխ էր իրոք։ Այ կարելի է այդպիսի անձնավորություններ, ուրեմն նա բնավ բան հանգիստ մարդ չէր, նրա ներսում փոթորիկներ էր տիրում, ստեղծագործող մարդ էր, շատ տաղանդավոր մարդ։ Եվ ես ուրախ եմ, որ կյանքը ինձ նրա հետ տվեց այդ հնարավորությունը շփվելու նաև ստեղծագործելու։ Չեխովն շատ իմ սիրված դրամատուրգներից էր և ինձ բախտ չէր վիճակվել, և ես անընդհատ կարծես թե ցենց կարոտով սպասում էի, և երբ որ ես ստացա այդ առաջարկը, դա ինձ համար մեծ տոն էր։ Կարլենը չէր բավարարում փորձով, նա կարող էր գիշերվա 3-ին զանգ տալ և ասել, այսպիսի բան եմ մտածել, ինչպես ես կարծում, հետո առավոտյան գալ և այդ իր մտածվածը, որ պետք է իրականացնի, մի նոր բան էր առաջարկում, այս սա էր նրա հրաշքը, որպես ռեժիսորի, որ նա երբեք չէր ծրագրված արդեն ուներ, նա գալիս և անմիջապես փոխում էր, այսինքն նրա ուղեղում, նրա հոգում անընդհատ փոփոխությունների նա փնտրում էր, ամենաճիշտ, ամենապարզունակը թվացող, բայց ամենակարևորը։ Նրա գործը մնում է, և դա Աստված, որ հեռուստատեսությունն էլ պահի կոնե այն գործերը, այն գեղեցիկ գործերը, որ նա կարողացավ, և դա մատուցել մեր, ինչու՞ չէ, մեր երիտասարդությանը, որ եղել է նման ռեժիսոր, որ եղել է նման մեծ խոշոր արվեստագետ։ Դու խորտակել ես իմ կյանքը, հասկանում ես, ես չեմ ապրել, դու խորտակել ես իմ կյանքի լավագույն տարիներ, դու իմ մաղցու դշնամին ես։ Ես չեմ կարում, ես կհեռանամ։ Նա շատ հետաքրքիր էր աշխատում նյութի վրա, մանրակրկիտ և այդպես էլ աշխատում էր դերասանների հետ, այնպիսի երևելի դերասաններ էին աշխատում Կարլեն Վարժապետյանի հետ, որ նախանձել կարել է Սոս Սարգսյան, Կարեն Ջանիբեկյան և ի վերջո նաև Բովա Մսրյան, Լևոն Թուխիկյան, Ազատ Գասպարյան, տեսեք ինչ դերասաններ են Կարլենի հետ աշխատել, առանձնակի ես ուզում եմ կանգ առնել նրա երկիրնայրի ներկայացման բեմադրության վրա, որովհետև երկիրնայրին ես պարզապես չգիտեմ, թե մարդ ինչքան պետք է սիրի իր հայրենիքը, որ այդ դաժանությամբ, այդ ռակուրսով տա իր հայրենիքի պատմությունը։ Հրաշալի մի դետալ էր նա գտել, ավազի վրա նկարմել առաքելոց եկեղեցին, որը մեր կյանքի նման կարծես երերուն էր։ Կարլենը շատ հետաքրքիր էր նաև ղեկավարում հեռուստաթատրոնը, տիրում էր ստեղծագործական մթնոլորտ բառից բուն իմաստով, ամեն մրցակցություն էր ստեղծել, ամեն մեկն ուզում էր լավագույն ես բեմադրել իր ներկայացումները։ Եվ ինչն էր կարևոր, կարևորն այն էր, որ աննկատելի էր Կարլենը ոնց որ չի ղեկավարում, ոնց որ մեր ընկերն է, ոնց որ գլխավոր ռեժիսոր չի և մեր ընկերն է, ինքը լրիվ ուրիշ կերպ էր աշխատում։ Եվ հեռվից հեռու նայում նախանձում էի, որտեղ ինքը հանգիստ, զուսպ, առանց ձայնը բարձրացնելու, և բայց դա այդ զսպությունը, այդ ձայնը չբարձրացնելը միայն թվացյալ էր, նա ներքուստ վառվում էր, էփվում էր։ Ահա առաքելոց եկեղեցին, հրաշք է, չես հավատում, հասարակ է, պարզ է, Նաիրյան ոգին է կարծես կերպարանք ստացել, անպաճույճ է, պարզ է դրսից, բայց հասկացողի համար նա որքան է
անհուն ու բազմահրաշ։ Շատ էր խաղալիքն իմ համար սարքել, օրինակ ես խաղալիքն ինքն իմ համար սարքել։ Սրան նման մի բան Սիբիրում ինքը իր համար սարքած եղել է։ Ու միշտ պատմում էր, որ այդ շատ լավ եմ հիշում, որ 12 տարեկանում սեփական ձեռքերով գիտարա սարքել, ակուստիկ գիտարա սարքել ու նվագել է սովորել այդ գիտարը։ Այս խաղալիքով էլ շատ ենք խաղացել իրար հետ։ Ուրիշ էլի խաղալիքներն էի, մենակ էս է մնացել, սա է պահպանվել։ Հիմա Աստղիկն է խաղացել, միշտ բան էր անում, ինձ մասնակից էր դարձնում իր ստեղծագործական աշխատանքին, բայց ոնց, խաղ էր, այդ ամեն ինչը խաղի էր վերածում, մակետներն է տնբերում, դեկորացիաները, փոքրիկ մակետներ էին, ու սկսում էինք էլ իրար հետ խաղալ, ասում էր դու սենց շարի, հետո սենց շարի, հետո սենց, հետո այդ արանքում ինձ տեղ էր տալիս, որ ես մտածեմ, Կիբոսա 7-րդ դար ներկայացումն է, խաղում ենք իրար հետ, հիմա խաղը ձգձգվում է, ու անընդհատ ինքը գնում է սուրճ այփում գալիս էս, մեկ էլ տեսավ ժամը 1-ն է, արդեն ժամացի նայեց, պահ ու տղա ջան, դավ է գնա քնելու, մյուս օրը մամայի ձեռքը բռնում եմ, գնում ենք, որ նկարահանեն ինձ, ու ես մտնում եմ ստուդիա, տեսնում եմ այդ դեկորացիան, որ ես դրել եմ, այնտեղ ճիշտ դրած է, պատկերացնում եք հսկայական մակետները վերածվել են, ու ես արդեն սենց ասեցի, ուրեմն մի քիչ էլ ես եմ պատվայիս օգնել։ Հայրս ու մայրս մինչև ամուսնանալը 7-8 տարի շարունակ ընկերներ են եղել։ Մերս համար հայրս մի ուրիշ աշխարհ է եղել եւ մինչև այսօր ապրում է, իր հետ ապրում է։ Եվ դա սիրակել է մեզ այնպես, ոնց որ հայրս կուզեր։ Մի մարդ են եղել նրանք, այսպես կարող եմ ես բնութագրել։ Եվ այդ մեծ սերը, որ տածել է հորս, նկատմամբ մեզ փոխանցել է մաման։ Կարլոն Վարժապետյանը անուն թողեց, նրա անունը նշվում է անցած տասնամյակների ներմշակութային ձեր նրա գործը նշվում է մշակութային ձեռքբերումների մեջ, նրա անունը մշակութային գործիչների մեջ, չնայած իր կարճատև ափսոս կյանքին։ Եվ նշվում է առաջին հերթին քաղաքացիական ազգային խիզախությամբ, ամփոփելով իր ամբողջ արածը և անելիքները, նշվում է հենց այդ քաղաքացիական խիզախությունը։ Երկիր նարիրի, Չեզոկոտի, Մեծամոր, ուրիշ գործեր։ Կարլեն Վարժապետյանը կարողացավ և հայտնվել 65 թվականների, 60-ականների այդ սերնդի հետ, այդ պարտադիր, մեզ ազգովին պարտադրված այդ տեղանքում հայրենիքի համար տկարացող, թուլացող, մաքարող հայրենիքի համար պայքարի այդ ֆրոնտում հայտնվեց, և պարտադիր էր, որ նա հենց բեմադրեր, բեաներ, նորովին դերձեր երկիր նարիրի ծանր քմայքոտ գործը, և մյուս բեմականացումները նույնպես աներ։ Ի պատիվ իրեն պետք է ասեմ, որ այդ քմայքոտ իսկապես դժվարահաճ գործը, երկիր նարիրի գործը, նա կարողացավ Ստերյութին, նաև շատ լավ գրականագետ էր, գրականություն շատ լավ հասկանում էր, կարողացավ նա վեպը, պոեմանաման վեպը դրամատիկական ֆորմայի բերել, և ապա հեռուստատեսային իր սքանչելի շատ լավ բեմադրությամբ հուզականության աշճանի հասցնել, և այդտեղ նաև հայտնվել մեզ ուսուցչի դերում։ Դա նկատել էր Սահոքի խոշոր մեր գիտնականը Սուրեն Աղաբաբյանը, որ Կարլենի անկապտելի վաստակներ համարում այդ երկիր նայրի բեմադրությունը, ես նույնպես այդպիսին եմ համարում։ կարողացավ ինքը հուզումի շեշտ դնել գործի ընթերցման մեջ, և հիմա այսօր մենք գործը նայում ենք այնպես, ինչպես որ ահա Կարլենն էր կարողացել իր այդ դժվար, բազմաֆիգուր, բազմածալ, լիրիկական, սատիրական
հիանալի գործի ընթերցման մեջ։ Ես ամեն ինչ շատ իր հետ գործն եմ սիրում և բնական է, որ ես դրա վրա էի ծանրանալու։ Հայրենակիցներ, մոտենում է օրը, երբ ելած մոխիրից, տարերի քնից, հառնե պիտի ազատ երկիրը նայիրի։ Մեկ շաբաթից մեր զորքերը կմտնեն Էրզրում։ Հիվանդություն։ Դա հերուստաբեմադրություն չէր, այսօր հանգիստ կարելի է ասել գեղարվեստական ֆիլմ էր այսօր, այն ժամանակ ասում էին հերուստաֆիլմ։ Եվ այդ հսկա աշխատանք էր, տիտանական աշխատանք էր, սցենարը, Չարենցի երկը սցենարի վերածելու հարազատ մնալ, և քանի որ շատերը գովաբանեցին և ներկայացվեց պետական մրցանակի Հայաստանի։ Եվ ցավում եմ, շատ եմ ցավում, որ մերոնք այդ 40 հոգին, որ չգիտեմ ինչպես մտածեցին, որ այդ հրաշալի բեմադրիչին, սցենարիստին, Կարլեն Վարժապետյանին չտվեցին, ներկայացվեց, բայց չանցավ, գիտենք ինչու, որովհետև բյուրոկրատիկ մտածողությունը ազատ արվեստագետի մասին այդքան էլ բարենպաստ չավ։ Հրաշք ընկեր և հրաշք մարդ և հրաշք արվեստագետ Կարլեն Վարժապետյանը։ Ահա, մզիտե, մզիխո, մզիխո, մզիտե, ահա, մզիխո։ Տեր Աստված, ով եք, որտեղից? Իմ թշվառ ժողովուրդ, քո տառապանքի դիմաց արյամբ կհատուցվի, արյամբ, շուտով, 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 Պասենից մինչև Կարին, Կարինից մինչև չմշկացակ, հայ երթիկների ծուխը պետք է բարձրանա, շուտով, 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 շուտով. Դիեր, Նյու Յորքից, Պասենից, Պոլսից, Տոնից, բոլոր կողմերից եկած կամավորների, աղջկա, արսի ու մնացի ավերակն։ Դու հայ ես, թե ես, դու, դու,
Դու հայես, ոք գուծ հայտան չես զրումի հայոց լերեն, հայոց լերեն, ոնդու դելան հայից լերեն, ձերքի շաչում են, ձերքի շաչում են։ Հերուստատեսությամբ ներկայացում է գնում Եղիշե Չարենցի երկիր նայրին։ Հիմա դուք չեք պատկերացնում այն վիճակը, թե ինչ էր կատարվում իմ օրեդ։ Երբ հանկարծ երկիր նայրի մեջ այդ ժողովրդի շարժման ընթացքին հնչում է Էրզրումցիների երգը։ Ձայն մահանչեց Էրզրումի հայոց լեռներեն։ Դուք գիտեք, այնպիսի ուրախություն, այնպիսի հուզում տան մեջ, մեկ անգամից Կարլենը մեզ համար դարձավ, գիտեք, լուսադու աստղի նման մեկը։ Իսկ չմոռանամ ասելու, և իմ հայրը և մայրը Էրզրումցիներ են, հազիվ ճողոբրած ահավոր, ուրեմն եղեռնից, մինչև Սիրիայի անապատներ, և ընտանիք են կազմել, և Կարլենենց ընտանիք հետ միասին, մենք գրեթե նույն նավով 1946-ին եկել ենք Հայաստան։ Բայց մեր դատն արդարը, նա տապալվեց, և մեր կրիվը շարունակվում է։ Բարեկամներ, ընկերներ, նրանք, ովքեր իրոք մտացում են ժողովրդի մասին, չեն կարող գովք երգել պատերազմին։ Այրենագիցներ, բայց ամենասոսկալին այն է, որ մեր մեջ կան մարդիկ, որոնց համար հայրենիքի զատ ավելի կարևոր բան կա։ Բայց ինչն է ավելի կարևոր, քան հայրենիքի փրկությունը։ Ընկերներ, աստեր, նշենք, որ Կարլեն Վարժապետյանի երկիր նայրի հեռուստաներկայացումը տարիներ առաջ Լատվիայի Դաուգավա քաղաքում արժանացավ Փիրուզե գլոբուս մրցանակին։ Ուրը ուժ նայրիա, ուրը գորով նայրիան հնամիաց հեղի, ուրը պրունցկայ երկատ։ Մի թե ես այս է երասում։ Ալուղ չոջուխին օգնե, ալուղ չոջուխին օգնե, ալուղ չոջուխին օգնե, ալուղ չոջուխին օգնե։ Յա, բայց միրոք ինչի չեն կրագիոր, Կարլեն Վարժապետյանը իհարկե շուտ հեռացավ կյանքից, դա մեր մարդկային ըմբռնմամբ, սակայն աստծո ճանապարհները անքննելի են, աստված գիտի ամեն մարդուն ինչքան կյանք է սահմանված, ինչքան է նրան տրված, Կարլենը ամբողջ կյանքում շտապում էր հասցնել իր ծրագրերը իրագործելու, սակայն այսօր արդեն հոգևորականի դիրքից, երբ խորում եմ և հիշում եմ այդ օրերը, մտածում եմ ափսոս, որ մենք բոլորս այն տարիներին ժամանակ չենք ունեցել կանգ առնելու և մեր կյանքը քննելու և խորելու Աստծո մասին, կյանքի իմաստի մասին, իմ խորին համոզմամբ Կարլենի պես ազգասեր իր ժողովրդի ցավը քաշող մեկը անշուշտ մի օր պիտի, եթե այդ ժամանակը լիներ, կարծում եմ մի օր պիտի քայլ աներ դեպի Աստված, դեպի եկեղեցի, ես այդպես եմ մտածում։
Կարլեն Վարժապետյանի կյանքը ոչ թե տարիներից, այլ օրերից ու ժամերից էր կազմված, կարծես։ Եվ այսօրվա հեռավորությունից նայեցի ու համոզվեցի, ստեղծածն է մնայուն, իսկ մնացյալը Աստծուն, այն ինչ Աստծունն է, տվեք Աստծուն։ Ներկայությունն ավարտված է։ Ներկայությունն ավարտված է։